Սկեսուրս դեմ էր Instagram-ում իմ գործունեությանը։ Ոնց ես ծանոթացել ամուսնուդ հետ։ Ձեր աստված, ինձ մի հատ հուշի, որ նա ճիշտ։ Ուրեմն, եթե ծաղիկներով եկած լինի, ուրեմն արժի հնարավորություն տա։ Ղի շատ ես ասում։ Ասեմ, տատի ջան, այդ տրենդ է, ասում եմ, Մաշա, Բրենդա, Գրենդա, Տենդա, ես չգիտեմ, հղի ես դու, հղի։ Ինչ ես քեզ կոտորում։ Այդ տրենդ դրագա է։ Վայ քո, այսքան չտես։ Երեխեք, ես չտես չեմ, ոսնիվ խոզգ, ես չտես չեմ։ Իսկ դու կոմենտ գրելուց առաջ մտածել ես, որ հենց տվյալ հայտին քո կոմենտին անձամբ կպատասխանի եթերում։ Դե ինչ, ուշադիր հետևիր հաղորդմանը։ Comment Story. Ողջույն սիրելի հետևորդներ, Ելակետի Comment Story հաղորդման շրջանակներում այսօր մեր տաղավարում է գեղեցկուհի բլոգեր, լուսանկարիչ Մաշ Կարամյանը։ Ողջույն Մաշ։ Ողջույն, բարի օր բոլորին։ Սա քո հայտնի ֆրազան է, չէ՞, դու միշտ այսպես ես սկսում։ Միչև սկսելը, ուզում եմ քեզ նվեր փոխանցել, որ լավ տրամադրությամբ սկսենք, լավ։ Դավայ։ Ագապի մու գեղեցկության սրահի կողմից նվեր քարտ եմ փոխանցում քեզ։ Ուզում եմ կայցել ես, վստահեցնում եմ ծառայությունները կհավանես այնտեղ։ Մերսի շատ, շատ հաճելի է, շատ զգացված եմ, սիրում եմ նվերներ ստանալ։ Ես էլ առիթից օգտվեմ ու այսօրվա իմ գեղեցիկ դիմահարդարման վարձատարման համար շնորհակալություն հայտեմ Ագապի մու գեղեցկության սրահին, որը գտնվում է Վազգեն Սարգսյան 10 հասցեում։ Շատ սիրուն ես։ Դու էլ։ Անցնենք բուն հարցազրույցին, Մաշա։ Ուրեմն ամենաշատը հետևորդներին հետաքրքրում է, թե քո սկեսուր մայրիկը ոնց է վերաբերվում քո մասնագիտությանը, եւ ամենաշատ երկրորդ հարցը, թե ինչպես ես դու ծանոթացել քո ամուսնու հետ։ Այո։ Պատասխանիր խնդրեմ, որ բոլորի հարցին բավարարական է։ Սկեսուր մայրիկս սկզբից շատ դեմ էր։ Շատ դեմ էր իմ գործունեությանը բլոգինգում, ինչքան էլ հիմա ոչ մեկ չի հավատա դրան, ասի ոնց ինքն էլ քո հետ նկարվում։ Ինքը ունի այս ֆրազան, որ «Շյաստի լյուբի տիշնու», ասում եմ, «Կակույ տիշնու»։ Ինչո՞ւ եմ ես այդ սիմպոտըղը ընտրել իմ համար, որ «Շյաստի լյուբի տիշնու»։ Չէ, ես համաձայն չեմ դրա հետ, ես ասում եմ, պետքա գորաս քո երջանկության մասին, որ մարդիկ տեսնեն, այդ ռեալ է։ Իրանք էլ կարան, հա, այդ ամեն ինչը ունենա, շատ նորմալ է։ Իսկ այսօրս այդպես մի անգամ ինձ ասում է, «Ոյ, ոյ, այսպես այդքան շատ որ նկարվեք, շատ տեղ ադրես, աչքա կպնելու», ասում եմ, որ տենց լիներ, այս 4 տարվա մեջ պետք է արդեն մեռած լինեի։ Անկեղծ ու շատեր կարող ասեն, «Չէ, ես իմ աշխատանքն է, այսպես է, ես զբաղվում եմ սրանով», կոպիտ ասած, լավ եմ անում, չէ՞։ Բայց ես այդ ժամանակը տրամադրել եմ ու իմ սկեսուն շատ լավ բացատրել եմ, ու այդ մի օր երկու օր չէ։ Պատկերացրեք, մի տարի ինձ այնպես վերցրել է, որ ես իրան բացատրեմ, որ սա նորմալ է, լավ է, որ բլոգինգը ընտեղնա, որտեղ դու կարա զարգանաս, հա, այդ իմ հոբին է, աշխատանքն է, ես այդ սիրում եմ ու ձեր տղան ինձ այդպեսին սիրել է, ընդունել է ու անկեղծ հասել ենք այն կետին, որ սկեսուրս այնքան է դա ընդունում, որ ամեն ձևով ինձ աջակցում է, այսինքն հասել ենք այն կետին, որ նույնիսկ իմ հետ նկարահանվում է, իմանալով, որ իմ գործընկերները շատ կողմ են, ուզում են ու իսկապես նման գովազդները շատ-շատ լավ են աշխատում իր հետ։ Լավ, բարի, հասկանանք, ոնց ես ծանոթացել ամուսնուդ հետ։ Ոյ, ոնց եմ ծանոթացել։ Ես նախկինում աշխատում էի կրթական կենտրոնում որպես լեզվաբան, իմ առաջի մասնագիտությունը ով չգիտի, ու իմ ամուսնին ինձ այնտեղ տեսել էր մի քանի անգամ, մենք ես ուշադրություն չէի դարձնում։ Հետո իրականում մեր շփումը սկսվեց սոցիալական ցանցերում, Instagram-ում գրեց, «Դու շատ սիրում ես», ռուսերենով է գրել ու գրելա, «Տիս Ղարաբաղը»։ Ու ես ազնիվ խոսք, անկեղծ ձեռքը դնում եմ սրտից, երբեք սոցիալական ցանցերում ոչ մեկին պատասխանած չկա, իմ համար այդ մաքսիմալ անլուրջ է, հա, ոնց կարելի է սոցիալական ցանցերում ծանոթանալ լավ տղայի հետ, մի հատ էլ ամուսնանալ, իմ համար այդ աբսուրդից էր։ Որ գրումա Տիս Ղարաբաղը, ես էլ մի քիչ կապաղած աղջիկ, չեմ սիրում, որ Արցախը ասում են Ղարաբաղ, բացարձակ չեմ սիրում։ Ինչպես քո էջում ա գրած, հպարտ արցախցի, հա։ Բռնում Պրինյայց եմ տալիս, գրում եմ,
Нет, я из Արցախը. Ու այդ դրա վրա գրում է, «Օ, գրուտը, я тоже из Արցախը»։ Իդեպով չգիտի, ամուսնուս արմատներով Արցախցի, Արցախում երբևէ չի ապրել, բայց իր մաման, պապան, տատին, պապին բոլորը տենց արմատներով Արցախից են։ Գրում է, «Я тоже из Արցախը»։ Ու տենց ինչ-որ հետաքրքրություն է ստեղծվում, սկսում ենք իրար հետ խոսել, ու արդեն այդպես գալիս է, այդ մի 10 օր անց գալիս է պատահական, որ ինձ տեսնի։ Ու ես շատ եմ հավատում, որ Աստված անընդհատ քեզ նշաններ է, հա, տալիս, արժի, չարժի, այդ պահին աստիճաններով իջնելիս, որ պետք է գնամ, գիտեմ, ինձ հաստատ սպասում է այնտեղ, մտքումս ասում եմ, Տեր Աստված, ինձ մի հատ հուշի, որ նա ճիշտ։ Ուրեմն, եթե ծաղիկներով եկած լինի, ուրեմն արժի հնարավորություն տա։ Եթե ասեմ, որ ուշադրությունը պրոստ է, ես այնպես մտածում եի, եթե առանց ծաղիկ Աստված, ուրեմն, չէ։ Դուրս եմ գալիս դատարկ ձեռքերով կանգնած Արտյոմը։ Ես պետք է գնայի պրակտիկայի, դեռ ուսանող էի 4-րդ կուրսի։ Նստում ենք մեքենան, տանում այնց, ասում եմ, «Վսյո, դե հաջողություն, մերսի շատ, ես պրակտիկայում»։ Ասում է, «Չէ, ես կսպասեմ քեզ»։ Ասում եմ, «Ոչ, ես այդտեղ 3 ժամ մնալու եմ»։ Ասում եմ, «Ոչ, ես 3 ժամ կսպասեմ», բայց իրականում ես ընդամենը 2 րոպեիվա գործում էի այնտեղ։ Հիմա չգիտեմ ինչ անեմ, մի ժամ անկապ այնտեղ մնում եմ, ուղղակի որ չստացվես 2 րոպեից դուրս եմ եկել։ Դուրս եմ գալիս, ասում եմ, «Ինձ տար տուն, վերջ, այսքանը, ոնց չգնանք, մի տեղ շփվենք»։ Ասում եմ, «Ոչ, տուն»։ Հաստում ենք տուն, արդեն մտածում եմ, «Չէ, Աստված ջան, առանց ծաղիկներ էր, ոչ մի հնարավորություն»։ Հաստում ենք տուն, ասես հետևից մեծ ծաղիկները հանում է ինձ, ասում եմ, «Վսյո, այ էս նշանա»։ Եվ այդպես մեր սիրո պատմությունը սկսվեց ու մի տարուց ամուսնացանք։ Եվ երրորդ ամենաշատ հարցը, որ կար, դա վերաբերվում էր Արցախին։ Բլոկադայի ժամանակ ենտեղ ես եղել, թե քո ընտանիքն է ընտեղ եղել, բայց դու ես տեղ ես եղել։ Ահա, բլոկադայի ընթացքում իմ ամբողջ ընտանիքը եղել է Արցախում, առհասարակ միայն ես 4 տարի առաջ, 5 տարի առաջ գրեթե ուսման նպատակով եկել եմ Երևան ԵՊՀ սովորելու համար։ Իմ ամբողջ ընտանիքը ապրել է Արցախում ու ոչ միայն վերջին օրը, այսինքն իրենք հենց գաղթել են այդ գաղթի ճանապարհ, ինչպես բոլորը 3 օր եկել հասել են, նույնիսկ իմ ընտանիքը, ես բլոկադայի ընթացքում եղել եմ այստեղ կիսամեռած վիճակում, 2 օրում 7 կիլոգրամ նիհարած, բայց հա, իմ ամբողջ ընտանիքը այնտեղ էր, ես Հայաստանում էի, արդեն ամուսնացած էի։ Լավ, արի խոսենք այդ օրերի մասին, արի արդեն սոցցանցերից խոսենք, որպեսզի չստացվի, որ տխրեցնում ենք քեզ։ Չէ։ Արի հասկանանք կոմենթներին ոնց ես դու վերաբերվում, թե եթե բլոգեր ես, արդեն ես կոմենթների տեղատարապ գիտես, էջումը դկա։ Ոյ, Սուսիկ ջան, չես հավատա, ես շատ ծանր եմ տանում հեյթը, շատ-շատ ծանր։ Ես TikTok-ում ակտիվ գործունեություն չեմ ծավալում, հենց այն պատճառով, որ ես հեյթը չեմ կարողանում տանել։ Առհասարակ ես այն բլոգերներից եմ, ով միանգամից Instagram-ից է սկսել, դա ավելի բարդ է, քան TikTok-ից սկսել, որտեղ TikTok-ում ավելի արագ առեք ընկնում, ավելի շուտ ես կարողանում հայտնիություն ձեռք բերել, բայց երբ որ ես Instagram-ը սկսեցի վարել, զուգահեռ մտածեցի, միգուցե TikTok-ը էլ բացեմ, ու TikTok-ում իմ ամենասովորական վիդեոն, հա, որտեղ ես ուղղակի խոսում, ասում եմ, «Բարևներ բոլորին, ես Մաշկարամյանն եմ, ուզեմ ձեր հետ ծանոթանալ»։ Ոտ մեկնաբանություններ, ես իսկապես շատ ծանր եմ տանում, ուզեմ հասկանալ, հա, դրամաբանությունը ինչ է, որը ինձ ես ոտ մեկնաբանությունը գրում, ինչ ոտ բան եմ ես այնտեղ անում, ու այդ շատ ոտ հետքա ինձ վրա թողնում, ես չեմ կարողանում ընդունել հեյթը, երբ որ դա մանավանդ լինում է անիմաստ, հա, ու դրա համար ես փակեցի այդ էջը TikTok-ի, այո, ես չունեմ մինչև հիմա ոչ մի գործունեություն այնտեղ, ու Instagram-ում նոր ասում եմ, ես ունեմ հեյթերներ, ես ունեմ ոտ մեկնաբանություններ, որովհետև հիմնականում ինձ շատ դրական մարդիկ են հետևում, հա, հնականաբար լինում է, հա, այն որ ամենտեղ էլ մեկը, երկուսը գտնվում են, բայց հիմնականում ինչքան ես տանում եմ այդ հետադարձ կապը, ինձ իմ համար այդ շատ կարևոր է, շատ-շատ, այսինքն նույնիսկ մեկնաբանություն սթորիներ, որ տեղադրում եմ, երբ որ ինձ պատասխանում են, ես մի անգամից ասում եմ, ասես չգիտեմ, աշխարհը գրավեմ, ու ես մի հատ սինդրոմ ունեմ, ես իսկապես Instagram-ի հիվանդ եմ, ոնց ասեմ, մանյակ եմ այն բանով, որ ես չեմ անկեղծ եմ ասում, ես այդ ակտիվ գործունեություն չեմ ծավալում հենց որպես աշխատանք, որպես գումար աշխատելու համար։ Ես հաճույք եմ ստանում դրանից։ Ես գնացել եմ Ամերիկա հանգստանալու, ես մի հատ կոնտենտ պլան եմ գրել շատ մեծ։ Ցանկացած տեղ հանգստանալուց առաջ ես մի հատ կոնտենտ պլան եմ գրում։ Իմ հարսանեկից առաջ բոլորը գիտեն, որ ես հա, մոտավոր 4 տարի կամ սոցիալական ցանցերում, բայց այդ բումը արել եմ իմ հարսանեկից հետո, որովհետև մաքսիմալ մտածված ես գրել եմ այդ կոնտենտ պլանը, հա, որպես մարքետոլոգ նախ ես ինչպես պետք է անեմ, որ կարողանամ հասնեմ այն կետին, որ ինձ հետևեն մաքսիմալ դրական, այսինքն ուղակի չէ, հետևորդների քանակը ինձ երբեք չի հետաքրքրում, որ ասում են, մոշո արդեն չգիտեմ 70 քանի հազար, 80 հազար, ասում ես նայում եմ իմ
ստորիների դիտումները, որ բարձրանան, որ մարդիկ ավելի շատ հետաքրքրված լինեն, այդ ռիլերի, հա, ռիլերից, որ գալիս են մարդիկ, կան ոչ թե նրա համար, որ ուղակի սիրուն էր, այլ բայց ինչ պոզիտիվ, ինչ հավես աղջիկ ես, ոնց ես դու մեզ մոտիվացնում։ Ինչո՞ւ ուսուցողական է լինի այդ ամեն ինչի մեջ, ոչ թե միայն վայ, ուտի-պուտի, այսքան։ Տես, քանի որ դու վատ ես վերաբերվում, հա, կոմենտներին, մենք այսօր տխրեցնելու ենք քեզ։ Չէ, բայց պետք է հանուն արդարության ասեմ, որ շատ լավ մեկնաբանություններ են։ Դրա համար մենք երկու տանջվել ենք, ինչեւ վատ կոմենտներ են առաջացել։ Բայց դրանից նեղվել չկա, ուղղակի պատասխանում, հումորով ենք մոտենում, անցնում ենք առաջ։ Պատրաստ ես հիմա։ Պատրաստ եմ։ Մարտական տրամադրված եմ, տեսնեմ ինձ ինչ վատ բաներ եք ասում ինձ։ Այս անմեղ էակիս։ Դες առաջարկում եմ մեր գործընկերոջ կողմից տրամադրված ջուր խմենք եւ անցնենք առաջ։ Խմենք։ Մեր ջուրը եկավ։ Ուհ։ Շատ շնորհակալություն։ Ես գազավորված ջրի խելագար եմ ուղղակի։ Ահա, իմ նման մարդ կա։ Փորձենք։ Դավայդի։ Շատ լավնա։ Ոչ շատ գազ կա, ոչ էլ քիչը։ Իտալական է։ Ուհ, սառնությունը։ Ես սա գրոհե բլյուն եմ, որը շշալցված ջուր չէ, այլ հենց նոր, անմիջապես ծորակից լցրեցինք եւ բերեցինք։ Օ, ընդդիր։ Այո, գրոհեն գերմանական արտադրանք է, որը ունի արդեն գրոհե բլյու ծորակը, իդե, որ արդեն Հայաստանում է եւ United Technical Service ընկերությունում է Դավիթ Անհախտինը։ Ովքեր ցանկանում են ունենալ տանը մշտապես գազավորված, անմիջապես սառեցված, ֆիլտրացած, այո, գազավորված ջուր։ Այո, թողլսի արդյոմը։ Ովքեր ցանկանում են ունենալ մշտապես տանը գազավորված ջուր, որ անմիջապես եւ սառն է եւ ֆիլտրացված, կարող են գնալ Դավիթ Անհախտին, այնտեղից ցարք բերել։ Այո։ Ես միջև վերջ խմեմ, շարունակ։ Հայ։ Ահա։ Իրոք շատ լավն է։ Ներդաշնակ եւ հանգստացնող լոգասենյակի կահավորումը առանձին արվեստ է։ Վստահեք ձեր լոգասենյակը պրոֆեսիոնալներին։ Գրոհե Professional վաճառասրահը համալրվել է լվացարանների եւ աքսեսուարների նոր կատարյալ համադրություններով։ Ահա, առաջինը։ Ահա։ Մենակ ես չեմ հասկանում սենց վիդեոների իմաստը, թե էլի մարդ կա։ Ուրեմն, անկեղծ, այս մեկնաբանությանը պատասխանել եմ հետևորդներից մեկը ու գրել եմ մենակ դուք եք։ Այնքան եմ հավանել այդ մեկնաբանությունը, դրա համար ոչ մի բան չեմ պատասխանել, ու իսկապես մենակ դուք եք։ Ասեմ, ես իրականում այ դու կարդում եք, ես հիշում եմ մեկնաբանությունը, որտեղ ես շատ ուրախ եմ իմ հետևորդներին, հեյթերներին, եթե կան։ Այստեղ մարդիկ ուշադրություն են դարձրել, հա, Gucci-ի պայուսակին, որ իմ համար ամուսնուս վերցրել է, ինչի՞ եք այդպես թանկանոց իրերի հետևից է գնում, դա է երջանկությունը։ Իրականում ես համոզված եմ, ով գրում է, իմ հետևորդը չի, որովհետև մարդիկ գիտեն իմ արժեքները իրականում։ Ուղղակի ամուսինաս ես ուզում եի շատ այդ պայուսակը, բայց մտածում էի, չէ, չորժի դրա վրա գումար ծախսել, ու ես ավելի շատ ուրախացել եմ նրանից, որ իմ ամուսինը մտածել է, ոչ դու արժանի ես այդ պայուսակը ունենաս, ու ինձ նման անակնկալ է արել։ Դրա համար ընտրեք նման ամուսիններ, ովքեր մտածում են, որ դուք ամեն ինչի արժանի եք։ Այդպես եմ պատասխանում ես իրան։ Հիանալի պատասխաներ, անկեղծ։ Տես, գրել են։ Յանի, ինչի եք ուզում նանոին նմանվեք։ Ուրեմն ես նանոին շատ սիրում եմ։ Ես չեմ տեսել այս մեկնաբանությունը, ես նանոին շատ-շատ եմ սիրում, բայց անկեղծ եմ ասում, չկա բլոգեր, ինֆլուենսեր, ում ես ուզում եմ նմանվել։ Միգուցե ինձ մեջ խոսում ավելի շատ մարքեթոլոգի բնազդը, որ ես միշտ փորձում եմ լինել յուրատիպ, միշտ։ Ես հենց ինչ որ բան եմ ուզում անել, ես երկար իհարկե տրենդերին հետևում եմ, բնականաբար տրենդերը, որոնք բոլորն են անում, բայց մնացած ամեն ինչ գալիս է իմ մեջից։ Այդ մուսան, երբ որ գալիս է, ես լավ նստում եմ, մտածում եմ, այդ բան կարող է լրիվ ուրիշ գործով զբաղվեմ, եկել ասեմ, կարելի է այսպես հենց բան նկարել ինչ որ, ու ես երբեք ոչ մեկին չեմ կրկնօրինակում, ու ասեմ, որ մաքսիմալ adekvat եմ ընդունում, երբ որ լավ, մեր բլոգինգում ասեմ, հա, երբ որ բլոգինգում մեկը մյուսին այսպես ասած կոփի անում, ես այդ ավելի շատ ընդունում եմ որպես մոտիվացիա, ես հակառակ ուրախանում եմ, վա, ուրեմն ես այս այնքան լավ եմ արել, որ իմ գործընկերը ինքն էլ է ուսում։ Մենակ չեմ սիրում, որ բոլորին բառն են կրկնում, չեմ սիրում։ Մենակ այդ բառը մնացածը։ Ուրեմն գրել եմ, չի հետաքրքրում, ինչ ուզում ես արա, ինչ։
Ուրեմն այս վիդեոն Ամերիկայի վիդեոն է, որտեղ ես ուտում եմ գրիվետկաներ։ Այս մենակ էս եք գտել, սա ուրիշ բաներ են գրել։ Կա, կա։ Սպասեմ, չխոսամ նրա մասին։ Ուրեմն չի հետաքրում, ինչ ուզում ես արա ինձ, ինչ քեզ, ինչ ուրեմն մի նայ ինձ։ Վայ, այսինքն ինձ ինչ, դա հետաքրքիր չի, որտեղ եմ ես գրիվետկաներ ուտում, ուրեմն ես չարչարվեմ։ Ես այնտեղ ամուսնուս ու ամուսնուս ամենամոտ ընկերոջ հետ էինք, ասեմ՝ մի կերեք, նստեք, ինձ նկարեք, ոնց եմ ես ուտում այդ ախորժալի, բոլորս էլ սոված էինք։ Ասեմ՝ դուք նայեք, ես ձեզ համար նկարեմ, ես երևի մի գեժամ ասել եմ՝ մի կերեք, մինչև ամեն կադրը նկարեմ, դուք ասեք՝ ինձ ինչ։ Մի բոլն էի գորկը, անցի էս Իսուս, անցա։ Սկեսուրը շատ լավն է։ Ահա։ Այո, իմ սկեսուր մայրիկը շատ լավն է։ Ինչ ասեմ, այս կադրը մի անգամից ենք նկարել։ Սկեսուրը դերասանական տաղանդներ ունի, ինձ ա քաշել կամ ես եմ իրան քաշել։ Չգիտեմ, բայց հա, այս վիդեոն շատ լավն է, շատ եմ հավանել ու իրականում անկեղծ եմ ասում, այս Բովչի, այս real-ը, այս իրական է։ Այսինքն իմ սկեսուրի համար սկզբից շատ ձիկի էր, ոնց ասեմ հայերեն, երբ որ ես եկա որպես հարս, հա, սկեսուրից պատկերացումներով, իսկապես հարսեն էփող, թափող, տունը սխանող, լպստող աղջիկնա, ու եկա ես, ով իրան բիզնես լիդիա պատկերացնում, ու իսկապես ես ասում եմ, ես մինչև 25 տարեկան երբեք չեմ ամուսնանա, ու ես միակ երեխան եմ տան, ես երբեք, որ ուսեցել եմ մի հատ ամալվանամ, պատիս ասելա, ույ ցավը տան է, մոտդ կկտրես, դե մեր բարբարով մի խոսքով ասում է, չէ, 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 դու մենակ սովորի, կարևոր, ես ինձ էլ սովորել եմ, որ ես մենակ պետքա սովորեմ, ու երբ որ գնացել եմ սկեսուրիստոն, ես էլ արդեն աշխատում էի, առավոտները գնում էի գործի, երիկունը գալիս էի ու հետ էլ ես իմ սկեսուրին բացատրել եմ, որ դա լրիվ նորմալ է։ Ես օրինակ քո տղայի համար մեծ պատյաշկա եմ, մեծ աջակցություն եմ, հա, ես շատ եմ սիրում, որ կինը աշխատում է, ուրա ամուսնուն օգնող է լինում, ամուսնը կարա ցանկացած պայի մտածի, եթե ես հիվանդանամ, այնպես չի, որ մենք փողի կարիք ենք ունենալու, կա իմ կինը, ով աշխատում է ու ցանկացած վատ վիճակից մեզ հանելու է։ Այդպես դրաမှာ իմ սկեսուրը ամեն ինչ հասկացել է ու այս բովը նախկինում եղել է իրական, որ ես ու մերս ես ով այս աղջիկը, աղջիկը ները մաքրում ամեն օր։ Հաջորդը, ինչ ես քեզ կոտորում։ Այդը տրենդ, դրագայ է։ Կոտորել եմ դրա համար միլիոնից ավել դիտում է հավաքել։ Արի քեզ էլ սովորացնեմ ոնց կոտորես, որ շատ դիտումներ հավաքես։ Իրականում մեզ, իմ ընտանիքը ու իմ ամուսնու ընտանիքը միշտ ասում են՝ դուք բամբակ զանգակեք։ Իսկապես ամուսինս մաքսիմալ հանգիստ, զուսպ, չի սիրում ուշադրություն, չի սիրում շատ մարդկանց միջավայրում լինել, ինքը շատ զուսպ, հանգիստ, հա, ու ես։ Ես այն ճպտպ լրիվ մարդկանցից եմ, շատ եմ սիրում մարդկանց հետ շփվել, ցանկացած միջավայրում ինձ գտնում եմ, ամենահամեստ մարդու հետ ես կարամ են լեզու գտնեմ, ավելի եմ, որ խոսող չեն, հա, ինտրովերտ մարդու հետ ես շատ ասած կարամ սկսեմ շփվել ու ինքը դառնա էքստրավերտ, ոչ իմ ամուսինը։ Հիմա այս վիդեոն հենց այդ մասին է, իրականում իմ ամուսինը գիտեր, որ ես, իմ ամուսինը որ ասում եմ, դու ի՞նչն ես հավանելի մեջ, ասում է, հենց քո այդ էներգիան, խանդավառությունը, որ դու բոլորին շփիտը հաղորդում ես։ Հիմա դրա համար էլ սիրելիս ինձ կոտորել եմ, ամուսինից ուզելա, հիմա ձերքերի մեջ պահում է։ Վсё, անցանք, լավ եմ ասել, շուտ։ Շատ, շատ։ Իրոք շատ լավ ասեցիր։ Այ հիմա էստեղ։ Սկեսուր մայրիկին այնպես ես ներկայացրել, ասում են՝ կիսուր ուզեցի։ Ոխ, ոխ։ Այո, ես մինչ ամուսնանալ եմ, մինչ առհասարակ ընկեր ունենալը, միշտ ասում էի՝ «Ոյ, ես երազում եմ ապրեմ սկեսուրի հետ»։ Ասում էին՝ «Հո դու գիս չես, ինչի համար»։ Ասում եմ՝ «Ո՞նց ինչի համար, որ գամ տուն, տանը տաք հացը արդեն պատրաստ լինի»։ Ու իսկապես այդպես է եղել, իմ սկեսուրը միշտ այդ տաք հացը մեր համար պատրաստել է այդ ամեն ինչում, իմ բախտը շատ բերել է սկեսուրիս հարցում, ու ես ես միշտ այս ասում եմ, որ ասում են, ուզում եմ կիսուր ունենամ, ասում եմ, ինչքան էլ ինչ-որ կոնֆլիկտային հարաբերություններ լինում են, չէ՞, տանը, անկեղծ դու պետքա գիտակցես, որ այդ մարդը քո ամենասիրելի մարդու մաման է։ Ես այդ շատ եմ մտածում, ասում եմ, աստված իմ, մեկ-մեկ մտածում եմ, որ մամուսնը իդեալական է, թերություն չունի, շատ սիրահարված եմ, շտոտը խոսում, ուժս, մի տարի անցել է արդեն, ես էլ այդ սիրահարված եմ։ Ասում եմ, ո՞նց է քեզ լավ sense դաստիրակել քո մաման, եթե դու ես մեր երեխեքի sense դաստիրակելու, խոստանում եմ ունենա մենակ այսպես քո նման տղա օրինակ դաստիրակես։ Ես մտածում եմ, ինչքան էլ
ոչ մի ընտանիքում էլ չի լինում, հա, իդեալական հարաբերություններ, կոնֆլիկտից հետո պետք է հիշես, որ այս քո ամենասիրելի մարդու մամանա, դրա համար կիսուր ուզեք, կիսուրներին էլ լավ վերաբերվեք, որովհետև իրոք ամեն ինչ փոխադարձ է։ Համաձայն եմ, որ սկեսոր պիտի ավելի խելացի լինի, հա, մեծ է, կյանք ապրած է, այսպես մեկ մեկ ասում է, չէ, ես կյանք եմ ապրել, ես գիտեմ, ջնջի է, սոցիալական ցանցեր աչքով են տալու, երեխան միջև 40 չնկարես, սպասեն, օրենք, հիմա էդ եմ ասում, իրանք մեծ են ավելի, բայց երբ որ դու տեսնում ես, որ մեծը չի հասկանում, դու պետք է այդ փողզիճման գնաս ու դու փորձես հասկացնել։ Ինչպես օրինակ ես հասա այն գետին, որ սկեսուրս հիմա ամբողջությամբ նորմալ է ընդունում իմ գործունեությունը սոցիալական ցանցերում, ինչը որ մի տարի առաջ դուք ուղղակի պետք է տեսնեիք, ինչպես էր էլի, բացարձակ էլ չէր։ Հա, շատ հետաքրքիր բացահայտում այդ դեպքը, որ փաստորեն այդ կոնֆլիկտը եղել է։ Հա, այո, եղել է այդ կոնֆլիկտը շատ երկար ժամանակ, որ սկեսուրս դեմ էր Instagram-ում իմ գործունեությանը։ Հետո հասանք այն կետին, որ արդեն ինքն էլ գա իր հետ։ Ահա, հաջորդը։ Մաշին հղի շատ է սազում։ Ու դու գիտես, վստահ եմ, թե նմանատիպ կոմենտներ այս հոլովակից հետո ինչքան շատ կար։ Այո, ուրեմն այս հոլովակից հետո իմ երկրորդ սկեսուրը, այսինքն սկեսուրիս մաման, իմ շատ սիրելի տատին, զանգում ասում է. «Բա շնորհավոր խիչ ես ասում»։ Ես երկու օր առաջ իրանց տունն էի առանց փորելի, ասում եմ՝ «Տղտի ջան, ի՞նչ է շնորհավոր»։ Ասում է՝ «Վա, մեր սաղ բարեկամները զանգում են հերթով, ասում են՝ աչքներից լույս խիչ եք մեզ ասում»։ Ասում եմ՝ «Տատի ջան, այդ տրենդ է»։ Ասում է՝ «Մաշա, բրենդա, գրենդա, տենդա, ես չգիտեմ, հղի ես, դու հղի»։ Ասում եմ՝ «Չէ, տատի, հղի չեմ»։ Մի խոսքով երեք այսօր թեմա է եղել, որ ես խիչ ես մեզ ասում, որ դու հղի ես, այդ տրենդա, բրենդա, մրենդա չեն հասկանում մեծերը, բայց դե հա, ես էլ բնականաբար չեմ, ոչ համոզայն եմ, ինձ հղի շատ ասաս։ Ահա, անցնենք առաջ։ Ժող ջան, Ամերիկան իրականում ձեր պատկերացրած հեքիաթային երկիրը չի։ Ես 1 տարի է այստեղ եմ ապրում ու պատրաստվում եմ վերադառնալ Հայաստան։ Մեր երկրից լավը չկա։ Միանշանակ, մեր երկրից լավը չկա, եկեք վերադարձեք, շենացրեք, որովհետև անկեղծ, երբ որ ես ինչ-որ հեյթ եմ, չէ՞, կարդում ուզում ասեմ, հեսա կթողնեմ, կգնամ դե կիմանաք, բայց քանի որ մենք ապրում ենք այս երկրում, ես այն մարդն եմ, այն ճպտպն եմ, որ ամենտեղ ինձ կգտնեմ, կկարողանամ աշխատեմ, բայց եթե ես գիտեմ, ես իմ գործով կարողանում եմ, հա, օգուտ տալ մեր երկրին, մենակ այն, որ մենք աշխատում ենք, ի դեպ Gucci վիդեոյի տակ ավելի վատ մեկնաբանություն կար, որին ես պատասխանել, այո, հարկերը, որտեղ իմ աշխատակիցներ էլ պատասխանել լավ իմ ընկերուհին։ Այո, այն գործնությունը, որ մենք այստեղ ենք անում, թողնենք գնանք ուրիշ երկրում անենք, մինիմում աբսուրդ է։ Չգիտեմ, ես միայն ցանկանում եմ, որ մեր երկրում լինի խաղաղություն ու բոլորդ վերադարձեք, բոլորդ, որովհետև այնքան ենք հոգնել մենք պատերազմներից, այնքան ուժասպառ ենք, որ անկեղծ ես ասում եմ, իմ ընտանիքը իմ հետ լինի, ես լինեմ իմ հայրենիքում, всё մնացածը կանեմ, թող մի քիչ վատ ապրեմ, թող ցամաք հաց ուտեմ, ոչինչ, բայց ես իմանամ, որ խաղաղությունը ու բոլորը վերադառնում են ու մեր երկիրը շնացնում են, որովհետև ինչ ունենք, չունենք, այդ մենք ենք, որ իրար ունենք, վերջ։ Շատ ճիշտ է։ Հաջորդը։ Արտյոմի դեմքը, որ գիտի ոնց է տանջվելու նոր կոնտենտի ստեղծման պրոցեսում։ Հաստատ։ Այո, այդպես էլ եղել է, երեխեք, իմ ամուսինը իմ համար 1 աջակիցն է։ Մինչև ինձ հանդիպել իմ ամուսինը նույնիսկ ընտանական այդ նկարների մեջ չկար, այդքան ինքը չէր սիրում նկարվել։ Նկարվել հա մեկ-մեկ լինում է բնականաբար, որ դեմ լինի, հոգնած լինի, բայց ինձ նկարել երբեք չի մերժի, երբեք, ու ես սովորեցրել իմ ամուսնուն նկարել։ Իմ ամուսնին իմ ամենալավ լուսանկարիչն է, բոլոր դեմեր տնապարորդություններին եւ այլն, ինչ որ տեղ գնալուց ինքն է միշտ ինձ նկարում, իդեալական։ Այո, ինքը իմ content creator-ն է, երբ որ պետք է լինում, ինչի համար ես շատ շնորհակալ եմ ու շատ զգացված եմ։ Այո, տանջվել եմ։ Ամուսին ընտրելուց էլ պետք է նայենք, լավ է նկարում։ Միանշանակ, միանշանակ ես այդպես եմ արել, երեխեք, եթե վատ է նկարում, բայց տեսնում եք, այն պոտենցիալը մի քիչ կա, կարա, կարա կաճացնեք, դա ձեռքի տակ մեծացնեք, կստացվի։ Իմ սեփական փորձից եմ ասում, այսօր Արտյոմը տանում եմ, եսա լուսանկարչություն սովորացնեմ, իմ թիմ բերեմ։ Ահա, ինքը էլ չգիտի այդ մասին։ Դե տեղյակ չի, ոչինչ, ոչինչ։ Ուրեմն այստեղ դու ազգանուն ես փոխել։ Ուրեմն ասում են, բայց ի՞նչ պարտադիր է ազգանուն փոխելը։ Ասեք, ի՞նչ պարտադիր է օրինակ։ Ասեմ անկեղծ, ես իմ ազգանունը շատ եմ սիրում, Մաշկարամյան, անմանավանդ ինձ այդպես են ճանաչում,
Ոչ մեկ չեն ուզի, չէ՞ փոխեր, բայց իմ բարակայում ես մի քիչ հերատես մարդ եմ։ Ես մտածում եմ, որ ես ընտանիք եմ կազմել ու այդ ընտանիքը բնականաբար մեծանալու է, ամենք ունենալու ենք երեխաներ, ու ես չէի ուզի, որ ասեին Գասպարյանները ու Կարամյանը։ Իմ համար հա այդ հնուց որ գալիս է, այդ ավանդույթող ընտանիքը մի ազգանուն ունենա։ Էլի թող ինձ Կարամյան, իմ անունը Հոմաշա, չի, իմ անունը Մարիամ է, բայց ես գիտեմ որպես Մաշա, նույնն որպես Կարամյան թող իմանան, բայց ես լինեմ Գասպարյան ազգանունով, որ մեր ընտանիքը դարեր շարունակ ամենք մի դար ապրելու ենք, էլի։ Մի խոսքով երկար տարիներ լինի մեկ միասնություն, մեկ ազգանունի տակ։ Լավ է, գոհացնում եմ ձեր պատասխանները, ինձ այնց գոհ եմ։ Ես էլ եմ գոհ, սենց ասել։ Սամ։ Այստեղ այնց հետո ես մասաս գնալու են իրանց ազգանները փոխեն։ Գաղտնիքը բացայդ մածը։ Ես ես ազգանի փոխերն հիմա մի քիչ մտափոխվեցիր, ասա։ Չէ։ Չէ, ես դեմ եմ։ Դեմա, я не переубедила։ Անցանկարաջ, այստեղ դու արդեն ունես 55,000 հետևորդ։ 55? Այո։ Ա, դա, դա վաղուցվա վիդեո է։ Հա։ Շնորհավորում եմ։ Ուրախ եմ միայն մի բանի համար, որ Արցախի մասին շատ կպատմես։ Ավելի շատ տեղեկանան մեր վիճակի մասին, մեր կույր ու քարսիրտ հայրենակիցները։ Անկեղծ արցախցու ամեն մի վերելքով ուրախ եմ։ Ուրեմն այստեղ շատ հակասական կարծիքներ են լինում, հա, մանավանդ արցախցիների կողմից, արցախցիներ կան, որ ասում են Մաշա ջան, մենք շատ ենք ուրախանում քո հաջողություններով, քանի որ դու մեր դեմքն ես, դու մեր հպարտությունն ես, ու մանավանդ ցանկացած միջավայրում, դա լինի մեր երկրում թե երկրից դուրս, ես ասում եմ բարև ձեզ, ես արցախցի եմ, ես Մաշ Կարամյանն եմ, այսինքն ես միշտ ներկայանում եմ որպես ես արցախցի եմ, հետո մնացածը, եւ Հայաստանում, եւ երկրից դուրս, ու այստեղ երկու բան կա, ինքը արցախցից հպարտ եմ ու ինչքան էլ զարմանալի լինի, մեկ-մեկ լինում է, որ հեյթերները հենց իմ հայրենակիցներն են լինում, որովհետև ես էս միտքը ունեմ, ես երբեք չեմ տարանջատում արցախցի ու հայաստանցի, երբեք։ Միգուցե եթե ես չգայի, հա, ստեղ սովորեի, ստեղի մարդկանց ասանթանեի, այդպես չասեի, բայց ես հայաստանից այնպիսի ընկերներ ունեմ, որ անկեղծ կյանքս էլ կտամ իրանց համար, ու նույնն էլ բնականաբար արցախից, որովհետև ես այստեղ ապրելով հասկացել եմ, որ մարդն է մարդ, ու մենք բոլորս հայ ենք, ախր այդ Ղարաբաղցի, Արցախցի, Հայաստանցի անելուց է, որ մենք այսօր այս օրին ենք հասել։ Ես փորձում եմ մաքսիմալ շատ խոսեմ Արցախի մասին, ու ես պատերազմի ընթացքում էլ կան մարդիկ, ոնց ասեմ, ովքեր միշտ դժգոհ են, չէ՞, իրենց համար անընդհատ քիչա, դու չես խոսում, դու չես ասում, դու քո կոնտենտը, ես մանավանդ այն մարդկանցից եմ, որ ես ինչքան էլ գովազներ ունես, ոչ մի գովազ չեմ արել, բացարձակ, երբ որ պատերազմ եղել Արցախում, եւ նույնիսկ պատերազմից հետո, երբ որ ես վերսկսել եմ, եղել են շատերը, որ քննադատել են, բալավ ու իրանք այդ պահին չեն մտածել, աստված իմ Մաշան մի ամբողջ ընտանիք է ընդունել Արցախից, ինքը պետք է աշխատի, որ կարողանա այդ ընտանիքին օգնի, չէ՞, մարդիկ կարճ են մտածում, իհարկե ոչ բոլորը, կես կարճ են մտածում, դու մենակ Արցախից խոսը, դու մի արա ուրիշ ոչ մի կոնտենտ, շատ ծանր եմ այդ տանում, այն ինչ որ վերաբերում է իմ հայրենիքին, Արցախին, ու այն եթե ինձ հետ են անում հենց այդ թեմայով, դա իմ ամենաթույլ կողմն է, որ ուզում ես դու կոկորտ պատրես, որ ես օգնում եմ, նայեք, ես չեմ ուզում ամեն ինչ ցույց տալ, չէ, քիչա, այդ կեսն են ասում, այո, ես ինչքան իմ հետևորդները շատանում են, այնքան ես միշտ, ասում եմ, ես հպարտ արցախցի եմ, ով ամենտեղ խոսելու է Արցախի մասին, ով համոզված է, որ Արցախը մի օր մերն ելնելու կապ չունի մեր օրոք, թե ոչ մեր օրոք, միայն թե ոչ էլի արյան գնով։ Այսքանը ձեզ։ Այո։ Հիանալի պատասխաներ։ Սկեսուրի երջանիկ դեմքը երբ գիտի, որ շուտով քեզ լավ աշխատացնելու է։ Օ՜, ես իմ ընկերի հինա գրել, միտի որ շատով լավ, այո, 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 հա, իմ սկեսուրը հաճախ ասում է, արի ցույց տամ միատ, ես ոնց եմ պատրաստում, ու երբ որ մենք մեր տուն ենք տեղափոխվում, վախնում էր, որ սոված եմ պահելու երեխուն, ու մինչև հիմա իմ մաման, իմ տատին ու իմ սկեսուրը մեզ ուտելիքներ են ուղարկում, որպես դուք հասկանաք, բլինչիկը սառեցրած, կոտլետը, բորշը, լուբուշորվան, ոնց ենք լուբուշորվան ասում ստեղ, լոբոշորվան, լոբով ճաշը, լոբով ճաշը, ամեն ինչ պատրաստում են, ուղարկում են, այո, ես այդպես իմ ամուսնում պահում եմ, գոհ ամուսնին, դժգոհ չի, իրականում ոչ հաճախ եմ հասցնում պատրաստել ու չեմ էլ սիրում, անկեղծ ասած։ Հաջորդը, այսինչ Հնադարյան հնազանդ ես։ Հնազանդ ես, հա։ Հնազանդ ես, այո։ Our ink abroom. Our ink abroom. Yeah, դարի մեջ։ Երևի որ դարի մեջ։ Արի, այո, ապրում ենք 21-րդ դարի մեջ։ Ես հնազանդ եմ։ Այո, ես
Ես իմ ամուսնու առջև միշտ հնազանդ եմ։ Ասում ա՝ տարած հագի հագնում եմ։ Ասում ա՝ փորդ մի բացի փակում եմ։ Ես հնազանդ եմ եւ ես այստեղ երթվում եմ, որ միշտ լինելու եմ ամուսնուս հնազանդ։ Ինչպես որ ինքնա տեր ինձ միշտ ամեն օր առավոտ վարում եմ մարշուտկայի փողտուր գնամ։ Գնամ գործի մարշուտկայով։ Իրականում դե 21-րդ տարում այնպես չէ, որ աղջիկները հնազանդ են, ինչ համար ես շատ ուրախ եմ, որտեվ նախկինում աղջիկը խոսքի իրավունք չուներ, աշխատելու իրավունք չուներ, իսկ ինքն պարագայում ամուսնուս անկեղծ ասում է, որ ինքը չեր ուզի աղջիկ, ով չի աշխատում։ Իհարկե ես շատ եմ հարգում տան տնտեսուհիներին, այդ ինձ համար ամենա հերոսական աշխատանքն է, անկեղծ ես մի օր տանը մնում եմ դները հավաքելու համար, ես գիշերը այսպես եմ ստրեսի մեջ, ասեմ մի շուտ գործ կամ գնամ գործի, այսպես եմ, ու ամուսինս էլ ասում է, որ չեր ուզի ոչ աշխատող հա կնոջ, նրա համար ես չի ասի, որ հնազանդ եմ, ոչ, ես ունեմ իմ խոսքը, մետանը առհասարակ չկա, ամուսնու խոսք, կնոջ խոսք, մենք շատ ենք իրար հետ քննարկում, շատ ենք խոսում ու գալիս ենք մեկ ճիշտ պատասխանի, մեկ ճիշտ լուծման, Մաշայի ասացի։ Всё. Վերջ, գնացինք առաջ։ Ապրես։ Ահա։ Ուրեմն հաջորդը հարսանիքիդ վիդեոներից է էլի, ու ասում են՝ Մաշ, սիրտդ էս ո՞նց է խախապում, իսկապես տեսանյութը ովքեր նայեն, ուրախadir կտեսնեն, թե Մաշի սիրտը ինչ է, ուրա, ինչ որ տեղ է գնում։ Շատ-շատ անհանգիստ էի, ու ոչ թե ես առհասարակ անհանգստացող մարդ չեմ, շատ թեթև տանող եմ, ու հենց այդ պահին ես անհանգստանում էի նրա համար, որ ես ամուսնանում եմ։ Շտուտը շուտ էի ասես, ո՞նց են ասում, թոքերս լցրել, հա։ Ես ծանր տանը լուրջ երն։ Ու այն մի վիդեոներ, որտեղ մենք զագսավորվում ենք, տեսել էիք, որ լացում եմ, չէ՞։ Մեզ ինչ պիտի անեմ, ասա պիտի եփես, պիտի թափես, այդտեղ լացս գալիս է գնում, այդտեղ ես արդեն գիտակցում եմ, որ ես աստծո առաջ եմ, հա, երթում տալիս, իմ համար այդ զագսման ամեն ինչ ֆիկտիվ է, իմ համար աստծո դիմաց այդ խոստում տալը, ամուսնանալը, այդ ամենակարևորն է, ու սիրտս դմդմփում էր այդ պահին, որ ես այդ խոստումը տալիս եմ եւ պետք է միջև կյանքի վերջ մի մարդու հետ անցկացնեմ, հասկանում ես։ Հիմա դու ես կոմենտին էիր սպասում, ես վստահ եմ։ Պրիվետ կայի։ Ոտքերը ու կլեպը մաքրում նոր են ուտում, գեղացի։ Կարամ հիմա, ձեր հաղորդամեջ կարելի է հուզվել։ Ինչ ուզում ես արա, այո։ Ուրեմն երևի անցնենք։ Անցնենք։ Խնդրում ինձ մի վիրավորեք, որտեվ ես ինքս շատ ոնց ասեմ, իմ հոգին, իմ սրտի լարերը շատ նուրբ են։ Հիմա ես էլ չեմ կարող, չգիտեմ ոնց են ճիշտ ուտում։ Ինչի եք ասում, ավելի վաղ ուղեկ ասեք, գրիվետկան հատիկ-հատիկ էս պոտքերից գլխից բացում նորեն ուտում, մենք ուղղակի ուզում ենք ձեզ խորուրդ տալ, հա, ինչպես ճիշտ ուտել։ Իրականում սա նույնպես, հա, վիդեոյի համար այդ էմոցիաները ոնց են ուտում, բան մի քիչ ֆորմատից դուրս է, այստեղ չուտելով բաներ չեմ նկարում, բայց ես այնքան շատ եմ գրիվետկան սիրում, որ ասեմ, այտենց մի հատ ուտել իր համս գալ լիմոն գրիվետկա, վերջ, կարամ բոլորին վաճառեմ լիմոն գրիվետկայի համար։ Շատ-շատ եմ սիրում էլի լիմոն գրիվետկան, ու ես ուզում եմ այդպես ուտել ու այդպես սիրում վիդեո նկարել, ինչ է, ինձ այնպես պատ բաներ ասում։ Հիմա նույն տեսանյութին մեկ այլ մեկնաբանություն էլ կա։ Վայ քո, այսքան չտես։ Երեխա, ես չտես չեմ, օսնիվ խոզք, ես չտես չեմ։ Իրականում այս տեղը մաքսիմալ նորություն էր, հա, ոչ մի տեղ, եթե ինձ թվում է, ես նստեի ռեստորանում, ինչ որ այսենց սկսեի ուտել, դեռ գնա ինչ տեսես, ես կհամաձայնեի, բայց հենց այս չտեսների տեղը այս տեղը հենց։ Դուք պատկերացրեք, վերում են ուղակի սպրոստենում են, շպրտում են քո դիմաց, ասում են դեկեր, ձերքերով են ստեղոտում, այդ ես հլը ակուրատնի աղջիկապես հակել եմ է ձեռնոցները, հենց չտեսների տեղը, դուք որ կողքից տեսնեք ուրիշները ոնց են ընտում, ու ես ուսում էի հենց այդ դերի մեջ մտնել, էլ ընդեղ ոնց է կուրտրան, ու իդեպ շատ եմ հավանել ես ոճը, որ մաքսիմալ ազատ ես, ընկերների հետ նստում ես, մի լավ քեֆ ես անում, ուտում, խում ես գարեջուր, ես գարեջուր չեմ խում, բայց ամեն դեպքում vibe-ն եմ ուսում բացատրեմ, ոնց է այդտեղ, ու ես չտես չեմ ես ուղակի մտել էի այդ դերի մեջ։ Всё. Ինձ թվում է հասկացա։ Գնելու եմ ջնջեմ ես մեկնաբանությունը։ Մի ասեք իստ էս բաներ։ Այ որ էսպես համեղ սնվել սիրում ես։ Որտեղ ես հիմնականում Երևանում հաց ուտում։
Ой, ինձ թվում է նման կաֆե չկա, որտեղ ես եղած չլինեմ, որտեղ իրոք շատ եմ սիրում փորձել մեր խոհանոցը ամենտեղ։ Ի դեպ Ամերիկայի խոհանոցը չի համեմատվի մեր հայկականի հետ, այդ հաստատ։ Այ եթե մի օր որոշեք ընտանիքով հա համեղ սնվել, նաև ծովամթերք ուտել, առաջարկում եմ մեր գործընկերոջ մոտ այցելեք Երևանի սրտում Մարտոցի պողոտայում գտնվող The Garden Restaurant, Պրոսպեկտում, հենց քաղաքի կենտրոնում։ Վստահեցնում եմ ֆանտաստիկ ուտելիքներն ու կհավանեք։ Անպայման, մերսի շատ կգնանք ես ու Արտյոմը։ Իսկ ֆուտբոլ սիրում եք։ Ամուսնուս մրցավար է։ Ես նայում եմ, ես ամեն ինչ գիտեմ ֆուտբոլի մասին, երբենք կարմիր տալիս երբ տեղին ու նայում եմ ամուսնուս գրեթե բոլոր խաղերը, ու երբ որ ամուսնուս վերադառնում է, նա ասում է մամասեմ, «Ընդեղ թույլ դեղին է, երբե չէ կարմիր տալի, ես պրոֆեսիոնալ եմ»։ Ահա, ուրեմն The Garden-ում իդեպ միշտ ֆուտբոլային երեկոներ է, այնպես որ համ կարող եք համեք ասել, մենք դեղից դուրս չենք գալու։ Ամուսնուս այդ այո, այո։ Ուզած չսած ես դրա մեջ եմ միշտ։ Հիանալի։ Քանի որ գործընկերներից խոսեցինք, եւս մեկ գործընկերոջ հետ եմ ուզում ծանոթացնել քեզ եւ մեր հետեւորդներին։ Խոսքս Աստղիկ բժշկական կենտրոնում գործող մանկաբարձ գինեկոլոգ, կանանց կոնսուլտացիայի բաժանմունքի ղեկավար, ինչպես նաեւ էսթետիկ ծառայությունների բաժնի ղեկավար Աննա Տողրամաջանի մասին է։ Եթե փնտրում եք նման մասնագետ, վստահաբար կարող եք դիմել Աստղիկ բժշկական կենտրոն, խորհրդատվություն վերցնել Աննա Տողրամաջանի մոտ եւ լինել գեղեցիկ եւ առողջ։ Այո։ Բժշկությունը բոլոր արվեստներից ազնվագույնն է։ Անգամ մեկ կնոջ երջանկությունն ասպարվո քեշնչման աղբյուր է։ Մանկաբարձ գինեկոլոգ, կանանց էսթետիկ գինեկոլոգիայի բժշկուհի Աննա Տողրամաջյան։ Այդ Հոլիվուդի փայտիկների մեջ ինչ կա։ Մի հատ տենց Երևան գրեք ամեն սարի վրա ու նկարվեք։ Չեմ տեսել այս մեկնաբանությունը։ Ոհ, Հոլիվուդի փայտիկների։ Այո, անկեղծ ասեմ, եթե դուք այդ Հոլիվուդի փայտիկներից դուրս տեսնայիք ինչ կեղտոտ անմխիթար վիճակ է, մանկուն համաձայնում եք։ Իրականում այնտեղ, հա, Հոլիվուդի այդ փայտիկները իդեալականներ չէ, այդ վիդեոն իմ ծնունդի վիրան շատ էի հավանել, այն որ իդեալական դոսում ես, վայ երանի ես այնտեղ լինեի, բայց թե մի քիչ հետ գաս, կտեսնես, որ իրոք այնտեղ շատ անմխիթար վիճակ է։ Դաստը պրիմիչայցել, ես գեղատեսիլ, հա, որպես գնացել ենք, նայել ենք, նկարվել ենք, եկեք ամեն ինչին չկպնենք, ժողովուրդ ջան, համ կիսա համաձայն եմ ես կիսա հեյթի հետ։ Ահա, ինչպես կարող ես այդքան հատել քո հայրենիքը։ Արդյոք օտար հողն այդքան կարևոր է։ Ուզում հասկանալ ես վիդեոյի մեջ որտեղ եք ատելություն տեսնում ու օտար հողի այդ կարևորությունը որտեղ եք տեսնում։ Այս բրիլի մեջ ուղղակի մեր ուրախությունն է, որ մենք հերթական ճանապարհորդություն ենք ունենալու իմ ամուսնու հետ եւ վերջ։ Նույն տեսանյութին դες եւս մեկ մեկնաբանություն են գրել։ Փախեք, փախեք, հետո էլ հերուների ցուտի հայրենասեր կխաղաք։ Եղեք։ Ուղղակի էլի էս վիդեոս թոփ անկեր, շատ դիտումներ է հավաքել ու գրում են ոչ իմ հետեւորդները։ Նույնիսկ գիտեք, այս մարդիկ ալարում են ոչ վերջ վիդեոն նայեն։ Մկամ դուք գրին քարտա գնում ա, վсё, դավաճ ազգի դավաճան, քեզ պետքա բան տարկեն, всё, բաց չթողնեն։ Ընդհանրապես ալարում են կարթան, նայեն ու նման մեկնաբանություններ են գրում։ Ես հետ եմ եկել։ Ինչպես տեսնում եք։ Այո, ինչպես տեսնում եք։ Ահա։ Մի աղջիկ էլ գրել է։ Մենակ ես եմ սպասում, երբ եմ ամուսնանալու, որ տան գործանեմ։ Օй, թող։ Մենակ դուք չեք սպասում, բայց ես հենց դրանից էի վախենում, իմ համար մեկ վախներ ամուսնանալու, բայց դեռևս աշխատանցել ենք։ Եվ վերջին կոմենտ այսօրվա։ Ափսոս, վերջինը։ Հոճելի է խոսել քո հետ, արի շարունակ եկ, արի սա կոմենտները կարդան։ Հերթովը տեղ կարդան։ Տես ինչ են գրել։ Վատ նոտայով են ավարտում։
ձևիստ մեռնում ես։ Ինչի՞ եմ ես ձևիստ։ Որտե՞ղ եք դուք ձևիստություն տեսել իմ մեջ։ Ես անկեղծ, մաքսիմալ անկեղծ եմ։ Իմ 100% կյանքի 70%-ը հաստատ ես ցույց եմ տալիս սոցիալական ցանցերում։ Ես այն գզգզված մարդուց սկսած այն ամենաքյութ, ամեն տիպի, ինչ եմ ձևականանում։ Դուք մի հատ եկեք այս շարի հոլովակը նայեք, հա, որի տակ որ գրել են։ Դուք կգժվեք այդ գեղեցկությունից, շքեղությունից։ Ձևի ստեղ ի՞նչ եմ անում։ Անթամեն ուղակի շփտում եմ մի քիչ։ Ամենից շփտում։ Այո, իդեպ այդ սովորությունն է դարձել, ոմանց գրումա «Закрой рот, не нужно так с ним»։ Իդեպ իմ ամենաառաջի հեյթերը իմ մաման դե մամայի շնորհիվ է, հա, ամեն ինչի, որ ես հասել եմ, հենց իր ավելի շատ քննադատությունից, հա, ես միշտ ցկտել եմ ավելին, որ իրան ցույց տամ, որ ես ավելի լավ եմ, ավելի, ու մինչ օրս իմ ցանկացած մի հատ սխալին, կամ օրինակ, «Էս նկարը լավը չի բերան, բացա, բերան փակա»։ «Где запятая? Это обращение, Маша»։ Այդպես ես այսօր հասել եմ այս բորցուկին, այս բորցուկին, հենց այստեղ ես նստած եմ, շնորհակալ եմ Սուսիկ ջան նման պահվի ժամանակելու համար։ Խնդրեմ, իրոք, քեզ ենք շնորհակալ։ Ոյ Մաշա, քեզ շատ հաճելի աշխուել անկեց։ Քայտել։ Ժամերում կնստեմ կշփեմ, բայց հավոքսատի մեկ կոմենտներ ավարտես, որովհետև քեզ սիրում են ու վատ կոմենտներ չեն գրում։ Ցապոք, ինձ նորից կկանչես մի քանի ամսից, կասեմ վատ կոմենտներ կգրեն։ Վատ, դուք սկսեք գրել վատ կոմենտներ, մի քանի ամսից նորից կկանդիպենք։ Վերջերում պայմանավորվում ենք, որ պետքա խեյտ անենք շատ ինձ։ Մաշա, շատ հաճելի էր քեզ հետ ծանոթանալը, քեզ հետ հաղորդում անցկացնելը։ Հույս ունեմ մենք էլի կհանդիպենք։ Ես էլ, դու ապրես շատ։ Ապրեն քո հետևորդները, որ մեզ հետևում են։ Այո, քո հետևորդներն էլ ապրեն, որ մեզ հետևում։ Մի խոսքով, դե կհանդիպենք, ես էլ ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր գլխավոր գործընկերոջը, Գրոհե մասնագիտացված խանութային, որը Հայաստանում ներկայացնում է United Technical Service ընկերությունը։ Գրոհե։ Կայունություն եւ կոմֆորտ մեկ սրահում։ Դավիթ Անհախտ 9։ Սրահը ներկայացնում է United Technical Service ընկերությունը։